Ձմռանընթացքում մարդու իմունային համակարգը թուլանում է, որովհետև բուսական սնունդ շատ քիչ է մտնում օրգանիզմ։ Տարվա այս եղանակին օրգանիզմը զերծ է մնում նաև արևի կենսական ճառագայթներից։ Նման պատճառներով է նաև պայմանավորվում ալերգիկ ռեակցիաների ակտիվության շրջանը տարվա այս եղանակին։ Արտահայտվում է հիմնականում մաշկի վրա եղած ցանային երևույթներով, արտահայտվում է ասենք քիթ ըմպանի շրջանի հայտուցների, հարբուխի ձևով, շարունակական այսպես կրկնվող առանջերմային ֆակտորի հիմնականում։ Ու ալերգիկ պատճառները շատ են, ալերգենները հազարավոր են, կոնկրետ պատճառը գտնելը, նշելը շատ դժվար է, եւ հիվանդները հաճախակի պատահական իրանք գտնում են, որ ասենք ինչ որ մի օտից, մի ծաղիկից, մի սննդի տեսակետից կամ մի քիմիական նյութից, ու շատ պատահում ասենք լվացքի փոշուց հաճախակի լինում է գլխի մազերի ներկման համար օգտագործվող ներկանյութերից հաճախակի ապատահում, եւ նմանատիպ եւ օրգան սիստեմների հետ կապված, ասենք լյարդի պաթոլոգիա, աղիների հետ կապված ստամոքսի, կանացի պրոբլեմներից ելնելով, եւ տարբեր բազմահազար պատճառներ ունենք։ Մաշկային ալերգիաներից առավել տարածված են զուտ արևի ու ձմռան ցուրտ եղանակի հետ պայմանավորված ալերգիկ երևույթները։ Բժիշկ մաշկավեներաբան Սերով Նազարեթյանի խոսքով ալերգիաների համար նպաստող գործոն է նաև մեր տարածաշրջանի առատ բուսականությունը։ Վերջին ժամանակներս բավականին ակտիվացել է սուր եղնջատենդը, ժողովրդի մեջ այսպես ասած մոլոքորը, որ բանջարի ծեծացի նման կոպիտ եմ ասում, եք էչ այդ ձևի ցանավորում բավականին ակտիվացել է և բավականին շատ ունենք, դա կոնկրետ էլի պատճառը դժվար է ասել, ակտիվացել է կոնտակտային ալերգիկ դերմատիտները կապված տարբեր այդ քիմիական նյութերի հետ, ու ասեցի և ներկանյութերի և լվացքի փոշիների հետ կապված, ու և ինչու՞ չէ նաև սննդի հետ կապված, այսօր ոչ մի գարանտիա չկա, որովհետև սննդի մեջ օգտագործվում են տարբեր քիմիկատներ, կոնսերվատիվ խտացրած նյութեր, դրանք էլ իրանց ազդեցությունն են թողնում, թեկուզ երեխաները շատ են սիրում, այսպես ասած, լիմոնադը, ֆանտան, կոլան, որոնք ոչ մեկը համարյա բնական չեն։ Ալերգիկ հիվանդներին տարիքային տարբեր խմբերում դասակարգել բժիշկ մաշկավեներաբանը դժվարացավ, որովհետև իրենց այցելուների մեջ անգամ շատ փոքր տարիքի երեխաներ են լինում, որոնց մոտ օրինակ ալերգիա է առաջանում մայրական կաթից։ Բժիշկը հավելեց նաև, որ դժվար է ընդհանրապես ապահովագրվել ալերգիաներից, բայց դրանց առաջացմանը նպաստող գործոններից միշտ էլ կարելի է խուսափել։ Կան կրկրող բաներ, օրինակ, որ լինում է, գալիս է, ասում է, գիտեք, երեխան այսօր այնքան շոկոլադ կերավ, չի բացառում և շոկոլադը, և սուրճը, և պամիդորը, ու լոլիկ, այսպես, տոմատային այդ պրոդուկտները, և այդ գունավոր խմիչքները, մի քիչ զուսպ լինել, չչարաշահել ուղղակի, հիմա ասել հատկապես երեխաներին զրկել ծվից, մեղրից, կարակից, նման բաներից, բնական, որ նրա կարիքը շատ ունի, դա էլ է սխալ, բայց խորհուրդ կտայի ամեն ինչ բնական լինի, ամեն ինչ թարմ լինի, ամեն ինչ, այսպես ասած, տան սարքած լինի, ոչ թե պատահական ինչ-որ տեղերում փակված։ Բժիշկ Նազարեթյանը հորդորում է մաշկային ալերգիկ ցանկացած երևույթի դեպքում տնայնաբուժությամբ չզբաղվել, որովհետև հաճախ միևնույն տեսքով տարբեր մաշկային հիվանդությունները յուրաքանչյուր օրգանիզմում կարող են տարբեր դրսևորում ունենալ։ Տաթևիկ Ճուղուրյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։